17 տարեկան աղջկա մասով կա արդեն դատաբժշկի եզրակացություն, 17 տարեկան աղջիկը զննվել է։ Եվ իրենք ունեն որոշակի հանգամանքներ, եզրակացությունը երեկ են մեզ տրամադրել, եւ այդ եզրակացությունը արդեն իսկ հիմք պետք է հանդիսանար իրենց կողմից կոնկրետ գործողություններ կատարելու համար։ Այսինքն համընկել է աղջիկների Այո։ պատմածի հետ։ Այո։ Այո։ Լրացուցիչ դուք էլ եք, չէ՞, ոնց որ գինեկոլոգի։ Լրացուցիչ երեխաներին, այո, մեր միջոցներով, մեր միջնորդությամբ տարվել է, երեխաները հետազոտվել են, դրա մասին զուտ ելնելով երեխաների շահերից չեմ ուզում խոսեմ, բայց այն ինչը հայտնաբերել ենք սարսափելի է։ Այսինքն ժամկետների հետ համընկնում, ասածների Ոչ միայն դա։ Իսկ բազմակետերը դնեմ, մնացածը դուք արդեն կարող եք ենթադրել։ Սահմռկեցուցիչ։ Այո, մենք սահմռկեցուցիչ փաստեր ունենք այս պահին մեր ձեռքի տակ, որը ոչ թե մենք պետք է հավաքագրենք, այլ իրենք պետք է արդեն իսկ դրանք ունենային։ Բնականաբար, դա էլ ցուցմունքից բացահայտեմ, երկուսն էլ հերքում են, որ իրենք նման գործողություններ արել են, բայց հետաքրքիր է, որ իրանք չեն հերքում, որ երեխեքին տարել են, բերել են, բայց որպես ինչ են տարել, բերել, գերեզմանոց են տարել, հա, դպրոց են տարել, բերել։ Որովհետև ես ռեպորտաժ տեսա, որ դպրոցի Այդ ամենը ֆիքսել է, որտեվ արդեն իրենք ունեն հաստատ, իրանք միանշանակ, իրանք ունեն լավ կամենտատորներ, այո, իրանք լավ ինֆորմացված են, թե ինչ ասեն, ինչ չասեն, որտեվ վստահ են, չէ, որ հեռախոսների ալեհավաքները որ պահանջեն, պարզվելու է, որ իրանց հեռախոսները այդ հատվածներում աշխատելու է։ Իրանք դրա չեն հերքում։ Հերքում են միայն այն ամենը, ինչը որ երեխեքը այդ ամեն ինչը ներկայացնում են։